Ձեր խոսքի սկզբում դուք նշեցիք մեր կարճաժամկետ պատկերացումների մասին, հիմա ես ձեզ ուզում եմ հարցնել երկարաժամկետ առումով։ Որովհետև այդ նախկին շրջանում շատ մեծ գիտելիք կա եւ փորձ կա կուտակված։ Միջառոց ասեմ, այդ փորձի մեկնաբանությունն էլ է շատ կարևոր։ Որովհետև էլի իմ կողմից շատ հարգված մի գիտնական այդ մասին շատ է խոսում, որ բոլորը գիտեն, չէ՞, այդ հայտնի արդկներ եք, որ ձեզ հարցի չեմ բանանում, որ կա, որ պատմությունից պետքա դասեր քաղել, պատմությունից պետքա դասեր քաղել, բոլորս գիտենք։ Բայց ի՞նչ դասեր քաղել։ Ի՞նչ, հետևությունը, իմ եզրակացությունը, գիտեք ինձ, ես շատ կարող հիմա բաներ ասեմ, եւ այս ընթացքում էլ ասել եմ, ես հասկանում եմ նաեւ, որ մարդիկ կասեն, կարող է նաեւ արձագանքը լինի հետեւյալը։ Այս մարդը 6 տարի է Հայաստանի Հանրապետության վարչապետը եւ ասենք հայտնագործությունները արել նոր բաների մասին, որոնք հա, բայց այո, տենց է։ Ես չգիտեմ դա ինչ, բայց ես չեմ կարող էս ամեն ինչ չասել։ Մեր պատմությունից այն դասերը, որ մենք ունենք մեր պատմությունից, այդ դասերը մենք չենք գրել մեզ համար։ Ուրիշներն են գրել տվել մեզ, ասել են, ուրեմն կարդացեք, հարգելի հայեր, ձեր պատմությունից դասերը հետևյալն են, դա կետ 1։ Հիմա գնացեք անգիրարեք, եկեք ասեք, գնացել ենք անգիրարել, եկել ասել, ասել են կետ 2, կետ 3, կետ 4։ Մենք մեր պատմությունը չգիտենք, մենք մեր պատմությունից, մենք նույնիսկ մեր պատմության ձևավորման գործում հարցա, թե մեր դերը ինչքան է եւ ինչքան չի։ Որովհետև ես նախկինում ասել եմ 2020 թվականից հետո առաջին անգամ կիսաձայն, ես խոսել եմ հայրենասիրության մեր մոդելի մասին։ Ես գտնում եմ, ես հիմա մի բան կասեմ, որ կիսել եմ միայն իմ ընտանիքի հետ, այսինքն միջև էս պահը, ընտանիքից դուրս նույնիսկ ամենամերս թիմակիցների մասին հետ այս թեմայով չեմ խոսել։ Ես օրինակ 2018 թվականից ի վեր որպես վարչապետ ամենամեծ պրոբլեմը, որը գոյություն ունեցել, ես ձեզ կասեմ այնպես, ինչպես ասում եմ իմ ընտանիքին, ամենամեծ պրոբլեմը, որ մենք ունեցել ենք, դա եղել է մեր հայրենասիրությունը։ Ընդ որում ասվածի մեջ հեգնանք չկա, սարկազմ չկա։ Ամենամեծ պրոբլեմը, որը մենք ունեցել ենք, ամենամեծ պրոբլեմը, որ ես ունեցել եմ, եղել է իմ հայրենասիրությունը, այն ընկալմամբ, որ հայրենասիրության այդ մոդելը մեր հայրենիքի հետ կապ չունի։ Ուղղակի դա կայսերական հայրենասիրության մոդելն է, որը ինչ-որ մի ձևով չէ, գրքերով, ֆիլմերով, տեքստերով, ելույթներով, հերոսներով, կերպարներով, անուններով, նկարներով ներմուծվել է մեր սոցիալ հոգեբանություն։ Ընդ որում, ինչ որ այդտեղ կա, պատկեր, ամեն ինչը մեզ համար սիրելի է։ Այնպիսի մի բան չկա, որ մեզ համար պետք է սիրելի չլներ, բայց սիրելի է։ Բայց նպատակն է պետք հասկանալ։ Հայրենասիրության այդ մոդելը նրա համար է, որ Հայաստանի Հանրապետություն պետություն գոյություն չունենա։ Հայրենասիրության այդ մոդելի հիմնական խնդիրը այն է, որ Հայաստանի Հանրապետություն անկախ ինքնիշխան պետություն գոյություն չունենա։ Եվ մենք մեր անկախության առաջին օրվանից մենք հրճակել ենք մեր անկախությունը հայրենասիրության այն մոդելի վրա հիմնվելով, համաձայն որի մենք անկախ պետություն պետք է չունենանք։ Եվ բոլոր պրոբլեմները, որ ուզում եք տեսնել Հայաստանում ինչ պրոբլեմ է եղել, ես էլ եմ ասում, ես ամեն ինչը չեմ ասում, որովհետև նաև շատ ընդդիմությունն էլ մյուսներն էլ ինձ ասում են, որ այդ ամեն ինչը ասում է պատասխանատվությունը իր վրայից գցելու համար, ուրիշի վրա դնել, ոչ, ամեն ինչի համար պատասխանատու, ոչ մի բանի, այսինքն
ես ինձ ամեն ինչի մեջ մեղադրել են, բացարձակապես ամեն ինչի մեջ, եւ ես որևէ մեկի կներեք բերանը չեմ փակում, ինձ որևէ բանի մեջ մեղադրեք, ինձ ինչի մեջ ուզում եք, Փառք Աստծո, Հայաստանում դրա հնարավորությունները անծայրած իրեն, ոչ մեկը ոչ մեկի բերանը չի փակում, բայց մենք ուզում ենք մեր խնդրը հասկանանք։ Հայրենասիրության այն մոդելը, որ հայաստանցիները, սփյուռքի հայերը, բոլորս, որովհետև մենք մի բան ենք, մի մեր բոլորի երակներում նույն արյունն է խոսում։ Եվ մենք մեր հայրենիքը սիրել ենք նույն ձևով։ Բայց հայրենասիրության այն մոդելը, որով մենք մեր հայրենիքը սիրել ենք, այդ բովանդակությունը նրա համար է, որ մենք հայրենիք չունենանք, այլ սիրենք տեսական հայրենիքներ ունենանք, ու սիրենք պատից կախած ունենանք, գենացների մեջ ունենանք, տորթերի վրա ունենանք, իսկ գետնի վրա չունենանք։ Ինչն էլ մեր պատմության մեզ հետ տեղի ա ունեցել վերջին քանի հարյուրամյակում։ Եվ որ այն կետը, դուք հարցնում եք, այդ ո՞ր կետն է, որ իրական Հայաստանը դարձավ կենսական, այդ կետը, որ հասկացա, որ ոչ թե, տեսեք, ես այդքան խոսում եմ ֆորպոստի մասին, չէ՞, ես հասկանում եմ, որ շատերը մտածում եմ, թե ես նկատի ունեմ, որ ուրիշներն են մեզ դարձրել ֆորպոստ։ Ոչ, հարգելիներս, մենք ենք մեզ դարձրել ֆորպոստ։ Մենք Հայաստանի Հանրապետությունը դարձրել ենք ֆորպոստ այն ընկալմամբ, որ սա ոչ թե երկիր է, որը պետք է իր քաղաքացիների բարեկեցությունը ապահովի, այլ սա մի բազա է, որի միջոցով, որի վրա հենվելով մենք պետք է ուրիշ այլ նպատակների հասնենք, տարբեր, ընդ որում ստեղել են մեր ճաշակները, եղել են տարբեր, մոտեցումները եղել են տարբեր, բայց պատմական Հայաստանի տրամաբանության մեջ ուրիշները տեսել են, որ շատ պարարտ հող կա, եւ ցանել են այն սերմերը, այն պտուղները ստանալու համար, որը իրենց անհրաժեշտ է։ Եվ հետեւաբար ես ուզում եմ մենք, որպես, հիմա ես չեմ խոսում միայն որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, ես խոսում եմ որպես հայ, մենք պետք է նկատենք մեր հայրենասիրության կործանարար կողմը մեր իսկ համար։ Մեր իսկ համար։ Հայաստանի Հանրապետության շահերից կբխեր, որ ես չլինեի հայրենասեր։ Դա ամենամեծ վնասն է, որ ես տվել եմ, այն սերը, որ ես տածել եմ իմ երկրի, իմ ժողովրդի նկատմամբ։ Բայց պրոբլեմը ոչ թե նա, որ ես սիրել եմ եւ սիրում եմ, այսինքն սիրել եմ եւ սիրում եմ, որովհետեւ այն ժամանակ ուրիշ կերպ էի սիրում, հիմա ուրիշ կերպ եմ սիրում։ Պրոբլեմը ոչ թե այն, որ ես սիրել եմ մեր երկիրը, մեր ժողովուրդը, ամեն բան, որը կապված է հայի եւ հայկականության հետ, այլ պրոբլեմն է նա, որ այդ սիրո բովանդակության հեղինակը դուք չեք, ես չեմ։ Դա կայսերական սիրո, կայսրության կողմից ձևակերպված սերա ներդրված մեր մեջ։ Եվ դրա ընդ որում սա տեսական խոսակցություն չի։ Սրա համար կան հարյուրավոր ապացույցներ։ Ես պայմանագիր կուսակցության ժողովրդավարության դպրոցում դասախոսություն ունեցա, որի կարևոր դրվակներից մեկը Խորհրդային Միության կողմից հայոց ցեղասպանության ճանաչման եւ այդ համատեքստում հայկական քաղաքականությունը Խորհրդային Միության կառուցման պատմության մասին է։ Ես իհարկե չեմ ակնկալում, որ դուք այդ դասախոսությունը կամ բանախոսությունը կնայեք, բայց ես ուզում եմ միայն մի բանի վրա ուշադրություն հրավիրենք մենք, միայն մի բանի, որ այն ժամանակներում, երբ որ Հայաստանի Հանրապետությունում թույլատրվել է խոսել հայոց, ներողություն, Հայաստանի Հանրապետություն չէ, Խորհրդային Հայաստանում թույլատրվել է խոսել եւ պաշտոնականացվել է հայոց ցեղասպանության թեման, դա ճշգրիտ համընկել է Խորհրդային Միության եւ Արևմուտքի, Խորհրդային Միության եւ ՆԱՏՕ-ի հարաբերությունների սրման հետ։ Դա ճշգրիտ համընկել է
Թուրքիայում Միացյալ Նահանգների ռազմաբազայի տեղադրման հետ, դա ճշգրիտ համընկել է Թուրքիայում Միացյալ Նահանգների կողմից միջուկային զինանոց տեղադրելու հետ, դա ճշգրիտ համընկել է Կարիբյան ճգնաժամի հետ եւ այլն եւ այդպես շարունակ։ Մենք իհարկե այս ամեն ինչը իմացել ենք եւ հարց չենք տվել մեզ, բայց ինչու է այսպես։ Բայց ինչի՞ չենք հարցրել։ Չէ՞ թվում է թե պարզ հարց է, ինչի՞ չենք հարցրել։ Ինչպես է, որ Ծիծեռնակաբերդի հուշահամալիրը խորհրդային միության կողմից թույլատրվել է այն ժամանակաշրջանում, երբ խորհրդային միությունը և Միացյալ Նահանգները գտնվում էին միջուկային պատերազմի եզրին։ Երբ որ Միացյալ Նահանգները խորհրդային միության սահմաններում Թուրքիայի տարածքում տեղադրում էր միջուկային զենք։ Սրանք հարցեր են, որոնք մենք պետք է անդրադառնանք, թեկուզ գալու համար այն նույն եզրակայություններին, որը բոլորիս հայտնի է եւ վերջում պարզվի չէ, ոչ մի կապ էլ չկա։ Շատ լավ, չկա, բայց մենք գոնե պետք է այս հարցերի պատասխանը մեզ համար ձևակերպենք։ Կներեք, շատ երկար պատասխան է։ Այս ամենը հաշվի առնելով, պարոն վարչապետ, ինչպիսին եք պատկերացնում Հայաստանի անվտանգային միջավայրը կարճաժամկետ եւ երկարաժամկետ առումով։ Ասենք դուք ունեք տեսլական 5-10 տարուց, ինչպիսի անվտանգային միջավայրում է լինել։